Parvdes dette Şuşanik blogu. Եվ այս պայն մենք կգնանք անհասկանալի ուղությամբ մեր մեքենայով։ Մեր պապոնն է։ Это тем, кто дружен, не страшны тревоги, нам любые дороги дороги, нам любые дороги дороги. Ես կարող եմ մեկ-մեկ դուրս գամ մենակո։ Մենք family adventure շարունակում ենք։ Մենք հիմա դուրս ենք եկել, մամային կապտում ենք, սպասում ենք, մենք մտել ենք։ Բան առնենք։ Ոնց է տոնոթը։ Եկել ենք բան, ու նոր խազարը մեզ հանգեց, մենք չվերցրեցինք։ Մամա մենք դուրս ենք սպասում ենք, որ մենք գնանք։ Կոֆե ենք առնում, եկել Մենք հիմա հասանք Հայդենի ու հոր խանութը երրորդ մաս ու մենք հրաչին ասել ենք որ սպորտակալ ինչ որ ինքը ու տեսնում է սյո սուրպրայզ ասո պոպ Мы свое призвание не забудем, смех и радость мы приносим людям. Нам дворцов заманчивые своды не заменят никогда свободы. Не заменят никогда свободы. Ничего на свете лучше нету, чем бродить друзьям по белу. Кто дружен, не страшны тревоги, нам любые дороги дороги, нам любые дороги. Приключения семейки Пашинян. Enjoy. Հա ես ուզում եմ մենակով փողոցում կանգնեմ պրոստա։ Ես մի օր իջնեմ քայլեմ հետո։ Դա շորերը դմանը։ Ոփ նորմալ եմ ես հա։ Нам дворцов заманчивые своды не замен